Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Դատական ակտը վերակնիչ քրեական դատարանի դատական ակտը չի մտել ուժի մեջ, բողոքարկման ժամկետի մեջ, հա, ենթադրում ենք, որ դատախազությունը կբողոքարկի դատական ակտը, եւ չենք բացառում, որ այդպես կվարվենք նաեւ մենք իմ նշած ուրմն հիմնավորումների շրջանակներում։ Ըստ այդմ արդեն բողոքարկման հարցը լուծվելուց հետո, եթե բողոքարկվեց, կգնա վճռաբեկ դատան, վարձատրելու process, վարձ չի ընդունվի, ուժի մեջ կմտնի, իջնի առաջացյալի դատան։ Եթե չբողոքարկվեց, դատական ակտը ստանալուց հետո 1 ամիս ժամկետում, որը նոյեմբերին է դառնում, արդեն նոր կմակագրություն տեղի ունենա եւ կմանանք թե ով է դատավոր։ Ես կարելի է դասել, փնտի կարված գործերի շարքին, որով իշխանությունները դատական իշխանությանը կցրեն կրակ, ու դատական իշխանությունը չգիտես գործի հետ ոնց վարվի, որտեղ այլ հավասար պայմաններում, եթե սա չուներ քաղաքական բաղադրի չով քրեական գործ, հենց առաջացնի դատարանում, հենց մնացական մարտիրոսյանը կհրճակեր ավետիք ճալագարի անմեղությունը, եւ մենք կունենայինք մի վիճակ, երբ արդեն 1 տարի ավարտված կլիներ այս գործը։ Ես եթե թույլ կտաք, մի ավելում կատարեմ, պարոն Արությունյանը բավական իրավաբանական հարցության մեջ ներկայացրեց այս խնդիրը, բայց ամենակարևոր փաստարկումը այս վերակնիչ դատանի ոչման հետևյալն է. Առաջացանի դատանում իմ մեղքը չի ապացուցված, քանի որ ապացույցներ չեն ներկայացված, չկան այդ ապացույցները եւ չեն կարող լինել բնականաբար, քանի որ այդ մեղքը եւ անցակազմը գործում իրականում բացակայումա, ես բազմից եմ դա հայտարել եւ բազմից ենք հայտարել, եւ ես եւ պաշտպանական թիմի մյուս անդամները, որ սա պարզ քաղաքական աստառով ֆաբրիկացիա է, որպես այդպեսին, այսինքն Սարկովի գործ, հայերեն տերմինաբանությամբ, որը պահի տակ սարկվելա, որպեսզի ինչ-որ ձևով ինձ քաղաքական գործունեությունից կարողանան մեկուսացնեն, եւ հետո ըստ էության քանոր չեն կարողացել ապացույցներ հավաքեն, ապացույցների մի մասը դրանք ապօրինի ապացույցներ են կեղծված, ոչ միայն ապօրինի, ըստ էության կեղծված ապացույցներ են, մնացածները ուղղակի գոյություն չունեն, որտեղ գոյություն չունեն հանցակազմը, որը ստեղծեր իր հետ կապված ապացույցները, չկա ոչ հարավակ, ոչ փող, ոչ իրական առաջարկ եւ այլն, հա, այսինքն կան մի քանի խոսակցություններ, որոնք անհետևանք խոսակցություններ են, եւ որոնք երբևիցե չեն հատել օրենքի սահմանը։ Եվ զարմանալի չի, որ վերակնիչ դատարանը ըստ էության արձանագրել է այդ փաստը, որը դրական է, ինչպես ասաց պարոն Արությունյան, դա բառնապաստ է, ցավալի է, որ մեր այս ընդհանուր մթնոլորտում վերակնիչ դատարանը չի ունեցել երևի բավարար, այսպես ասած, վճռականությունը, որպեսզի ուղղակի արձանագրի, որևէ չկան ապացույցներ, պետք է ճանաչել մեղադրյալի անմեղությունը եւ դրանով գործը կարճել։ Այս մտավախություն չկա, որ նույն վճռաբայկա թեկուզ այդ նաեւ առաջացան նույն իշխանության կանոններով քաղան, այսինքն արդեն միջազգային ազգանների բանն է դիտի։ Միանշանակ այս պահին մենք հատուկ կանխատեսումներ չունենք, որ վճռաբեկ դատարանը կարող է դատական ակտը փոփոխի, որովհետեւ անկեղծ եմ ասում, էլի որպես մասնակից եմ ասում, վերակնիչ քրեական դատարանի այս արձանագրումները գրեթե անխոցելի են։ Վճռաբեկ դատարանը մեծ խնդիր ուներ այս դատական ակտին այլ տեսք հաղորդելու առումով, որտեղ օրինակ նույն այդ ապօրինի ձայնագրության մասով, երբ մենք մնացական Մարտիրոսյանի վարույթում քննվող գործով ներկայացրեցինք այն հայտնի ձայնագրությունը, որտեղ ԱԱԾ նախկին պետն ու հակակոռուպցիոն կոմիտեի հիմիկվա պետը իրար հետ խոսում են ու ասում է, այս դատավորին ասացի, ուզես չուզես կալանքը պիտի տաս, քնչական կոմիտեն ինքը նախաքննության շրջանակներում գործը կարճելու հիմքում դրել է այն հանգամանքը, որ այդ ձայնագրությունը ապօրինի է, որտեղ աղբյուրը պարզ չի, Չալաբյանի դեպքում աղբյուրը պարզ չի, բայց ապօրինի չի։ Հիմա վերակնիչ դատարանը լուծել է այս հարցը, ասում է, կանչեք մեդիանյուզին, հլը փորձեք, կարող է պարզեք ով աղբյուրը։ Վճռաբեկ դատարանը նախկինում կայացած իր հայտնի նախադեպային գործերից մեկով տվել է այն չափանիշները, որի հիմա վրա պիտի որոշեց ծայնագրությունը, թույլատրելի ապացույցա թե չէ։ Վճռաբեկ դատարանը չունի հնարավորություն ողջամիտ իր այդ նախադեպային որոշումից շեղվելու, ու ես չեմ կարծում, էլի որ այնքան ամեն ինչ արդեն բանա, որ այս մի գործի պատճառով վճռաբեկ դատարանը օրինակ իր դիրքորոշումից չեղվելու, ամբողջ դատական պրակտիկան փոխելու։